Երեք սկոր էր Բեյրութում, լրացավ Բեյրութի պայթյունի տարելիցը։ Հիշատակի արարողությունները ուղեկցվել են իրավապահների հետ բախումներով։ Շարունակենք թեման Սակո Արյանի հետ, Սակո, ինչ մանրամասներ են հայտնի քեզ և ինչ են պահանջում ցուցարարները։ Արդյոք իսկապես այդ պայթյունը ոչ միայն դարողունակ էր, այլ աղետալի էր և միջազգային մագարտակով ալ այդ պայթյունին արձականքները մինչև հիմա կլսվին։ Իսկ ինչ կվերապերի ծուցարարերուն, որոնք առաջին անգամը չէ, որ փողոցկիչնեին, կլխավոր շարժիչը այս ծուցարարերուն գարձես, թե զոհերու, հիշեցնեմ, որ 200-ը ավելի մարդ զոհված էր Բայթումին հետևանքով, զոհերու ծնողներուն բահանչներն էին, անոնք կբահանչեն արդարություն, անոնք կբահանչեն այն մարդկանց բացահայտում, որ կապ ունեցած են այդ ամոնիոմ նիտրատը լիբանանի նավահանգիստ հասցնելու ու նաև լրելու այդքան երկար ժամանակ, կխոսվի 2013 թվականին ի վեր այդ վտանգավոր նյութերը կգտնվեին Բեյրութի նավահանգիստի մեջ։ Անշուշտ գիտենք, որ լիբանանը գանցնե նաև դնդեսական ձանրփուլը, երեք ուղղությունը այդպես էր, որ ցուցարարները կբահանչեին, գուզեին մուտք գործել երկրի խորհրդարանի շենք և գարձես, թե քաղաքացիական որոշ շրջանակներ, ինչ որ ուղորտված են արդակին ուժերը և ինչ որ քաղաքական այսպես մտնոլորտը, միջավայրը ստեղծելու ճիկը անշուշտ լարումը մեծ գնտանա նպատակ ունենալով նաև Հզբոլլահը ջնշել, անգե բահանչել զիջումներ արդակին քաղաքականության հետ կապված և նշեմ, որ նաև այս խնդիրը միայն լոկալ դեղայնական խնդիր չէ, այլ նաև լիբանանի բարակային շրջանային հարց է։ Ամեն բարակայի մենք գիտենք, որ մեզի համար նաև կարևոր են լիբանանահայ համայնքի վիճակը ինչպիսին է, այդ առումով նաև քաղաքական տեսակետեն ես այսօր խոսեցա Բեյրութ Շահան Քանդարյանին հետ, լսենք, թե ինչ պիտի պատմե Շանթի ագնթիրներում։ Լիբանանի համայնքը բնականաբար ձեր չմնաց ընդհանուր այս մտնոլորտեն և ուրեմն ամսուն 3-ի երեկոյան, թե Շեֆիայի մեջ, թե Բուրջամուլի մեջ ունեցավ մոմավարություն, հիշատակի հանդիսություն, կրոնական արարողություններ, հարկելով հիմնականի մեջ Բեյրութի նավահանգիստի Բայթումին զորկացած բոլոր նահատակներուն հիշատակ։ Քաղաքական առումով նախ Լիբանանյան պետք է ասել, որ առ այս պահը նորաննշանակ վարչապետ Նաջիբ Միկատին չհաջողած գազբել կառավարություն, բանակցությունները կշարունակվին, լավատեսական շեշտադրումով հայտարարություններ կկատարվին, գա որոշ հույս, հասարակությունը մեկ կարևոր մասը ուսադրված է, որ կառավարությունը կգազմվի, ինչ որ նաև հիմնական հանկուծառուզման տարբեր բնույթի խոր ճգնաժամ, ուրեմն ձևավորված թղթազրահներու հանկուծառուզման կնվաստե, բայց առ այս պահը տեսանելի չէ նաև կառավարության գազմը, ֆինանսական տնտեսական ձանր ճգնաժամը կշարունակվի, տրամանիշի անգումը որոշ համեմատական գայունացում, ապա անգումի գործընթաց և այլն։ Սակո, պաշտոնական պարզի նախաձեռնությամբ հատուկ ժողով էր գումարվել, որի ժամանակ լիբանանյան խնդիրներով մտահոգ երկրները բավականին մեծ գումարներ են հանգանակել, արդյոք դա կօգնի որոշակիորեն թեթևացնել իրավիճակը։ Իրոք զարմանալի բարակա է լիբանանի բարական, այսքան դակնաբալի իրավիճակին կան երկիրներ, որոնց գլխավորը Ֆրանսան է, որ երեք Փարիզի մեջ դնդեսական նպատակներով ժողովը գումարել դվավ և ժողովի ավարտին հայտարարվեցավ, որ լիբանանին պիտի դրամատրվի $370 միլիոն։ Սա առաջին դեպքն է, որ եվրոպական երկիրներ, նաև արաբական ծոցի սյունի երկիրներ պայմաններով գուզեն փոխտալ նյութական հատկացում կատարել լիբանանին և մենք գիտենք, որ տարբեր առիթներով անոնք օգնած են և պիտի շարունակեն օգնել։ Սակայն այդ պայմանները, որ քիչ առաջալ թեթևը անդրադարձա,
կապված են Հզբալլահին հետ եւ մենք գիտենք որ Լիբանանի մեջ գլխավոր քաղաքական նաեւ ռազմական ուժը շիիթ համայնքի ներգայացիչ Հզբալլահն է որ ամիջական մեկ ցերկն է եթե այդպես նկարագրել Իրանի իսլամական հանրապետության այս բոլոր անշուշտ տեղի ունենան մեծ բանակցություններու լույսին տակ եւ հարցումը որ գդրվի արդյոք Լիբանան իրապես կմտնե լուծումներու փուլը թե Լիբանան գերտա ներքին բադեր ազմի կամ ինչպես այսօր նկատեցինք Իսրայել անգամ եւս հարվածածել Լիբանանի սահմանային շրջանները բոլոր սենարները բաց են սակայն հստակ է նաեւ որ եւ քաղաքական եւ կրոնական եւ ժողովրդային իմաստով երկրի մեջ ներքին փախումներու երթալու հերանգարը հնարավորությունը մեծ չէ անշուշտ չպետք է մոռնալ որ այս բոլորը գդարվին Իրան միացյալ նահանգներ բանակցություններու լույսին տակ մենք կտեսնենք որ ամերիկյան շատ ջնշող պայմաններ կան Իրանին վրա թրված որոնց մեջ կարևոր դեղ ունի Հեզբոլլահը եւ Իրանի հետ Լիբանանի հարաբերությունները իդի հետևինք զարգացումներուն Լիբանանը սովորական երկիր մը չէ փոքր երկիր է սակայն գսվի որ միջին արևելքի իրական լաբորատորիան է